Դուք խոսեցիք յուղերի մասին, խոսեցիք գետնախնձորի յուղի մասին, այլ ինչ յուղեր կան ձեր մոտ, ձեր այդ մեթոդով ստացվող եւ արդյոք այդ յուղերը Ունենք 15-20 տեսակի յուղեր, 15-ից 20 տեսակի համարյա։ Կարող եք թվարկել։ Պետք է որ թվարկել, թե։ Ես չգիտեմ, եթե դրանք կարևոր են մեր հեռուստադիտողների համար։ Ուրեմն կա եւ գետնախնձորի յուղ, կա նաեւ ամառանտի յուղ, դուք ամառանտի յուղ, անթառամ ծաղիկի յուղ, խնկի յուղ, մեխակի յուղ եւ այլ եւ այլ եւ այլ, ախր շատ 15 տեսակից 20 տեսակի ունեմ ես։ Եւ դրանց տարբեր պրոպորցիաներով, ուրեմն տարբեր հիվանդների։ Այո։ Հիմա մենք ունենք այդ դրանցից մենք պատրաստեցինք այդ բոլոր այդ կոմպլեկսից պատրաստեցինք մի հատ քսուկ մազ, որը տալիս ենք մեր հիվանդներին ահավոր ցավերի դեպքում, երբ որ քիմիոթերապիայի ճառագայթումից հետո մենք ունենում ենք ոսկրային մետաստազ, որպեսզի ցավազրկողներ չօգտագործենք, հզոր ցավազրկողներ չօգտագործենք, քսվում է ոսկրային համակարգին։ Կարող է օրը 5 անգամ քսենք, օրը 6 անգամ, մինչև կարողանանք այդ ոսկրային հյուսվածքները նորմալացնենք։ Ցավազրկողից Այսինքն ոչ միայն ցավազրկման մասին է խոսքը, այլև բուժման մասին, Այո, այո։